Սրանք են աղել իր մոտ, Գրիգորիս մոտ, որ ինքը միշտ թևից չէր հանում։ Գրիգորիս ընկերուհին էր նվիրել իրանց, չգիտեմ ինչ առիթով էր։ Սա էր եղել։ Բանակում էլ իր հետ եղել միշտ։ Տիկին Գայանեն որդու լուսանկարներին նայում իրերը զգուշորեն դասավորում է, որ կարողանա որդու կարոտն առնել։ Գրիգոր Թեյմուրազյանը 2 տարի առաջ էր ծառայությունն ավարտել, սակայն պատերազմի բոթը նրան անտարբեր չէր կարող թողնել։ 22 տարեկանում կամավորագրվեց հայրենիքին պարտքը տալու։ Անհանգիստ էր, որովհետև հոկտեմբերի 5-ին հայրը մեկնել էր ռազմաճակատ։ Լևոն Թեյմուրազյանը գնացել էր պարտքը որդու փոխարեն տալու, իսկ որդին էլ գնաց հոր հետևից, բայց այդպես էլ չվերադարձավ։ Տաղանդավոր ու ընկերասեր Գրիգորը կյանքի 23-րդ տարին չհասցրեց ապրել։ Ինքը կամավոր, երբ որ հայրիկը գնաց, ամսի 5-ին կամավոր գնաց, լուրջ չունեինք հայրիկից ընդհանրապես, ինքը գնաց կամավորագրվեց, բայց հետո դրանից մի օր հետո պահեստազորային թուղթ եկավ իրեն։ Ասել էին գնաց, ներկայացավ, ես խնդրում եմ, ասում եմ մի գնա, այս անգամ մի գնա, մինչև իմանանք պապայիցդ ինչ կա։ Բայց չէ, մամա ուղարկեցին հետ, հետո երկրորդ անգամ իրանք ասել են կկանչենք։ Կանչեցին հոկտեմբերի 16-ն էր գնաց ինքը։ Գնաց 2 օր ընդամենը, այստեղ պահեցին Սովետաշենում։ Հոկտեմբերի 18-ին իրանք էլ գնացին, ինքը գիտեք ոնց ես չեմ կարա բառերով նկարագրեմ, մարդիկ գնում են պատերազմ, չգիտեմ ոնց, ինքը նենց էր գնում, ոնց որ չգիտեմ ուր գնալուց կարակ լինեք, հարսանիք էլ չէ, ասում եմ բալես արի մի պապան թողա, չէ մամա ջան պատկերացնում ես, ասեն Գայանի տղեն չի գնացել։ Այստեղ որ աշխատում եմ, բոլորը արդեն նենց է որ գնաց շատ ուրախ ռուկզակը ուսին հատուկ ինչ-որ զորախումբ էր իրանց բաների բեսպիլոտնիկների գնացին, հավաքեցին, այդ էր գնաց ու դրանից հետո ոչ զանգ, ոչ մի բան։ Հոկտեմբերի 18-ից Գորիսից գնացել են Ջաբրայիլ, ու էլ ոչ մի բան չգիտենք։ Ընտանիքի անդամները չկարողացան Գրիգորին որոշումից հետ պահել ու մի քանի օր էլ սպասել։ Չէր կարողանում հաշտվել այն մտքի հետ, որ ինքը ռազմաճակատում չէ։ Գրիգորը բջջային հեռախոս անգամ չի վերցրել պատերազմ գնալից։ Ասել է, թե անհրաժեշտության դեպքում կապի միջոց կգտնի։ Հոկտեմբերի 18-ին Գրիգորը 97 հոգանոց խմբով Գորիսից ուղևորվել էր դեպի Ջաբրայիլ։ Տղայի գնալուց 2 օր հետո հայրը վերադարձել է պատերազմից ու իմացել, որ որդին մեկնել է ռազմաճակատ։ Ջոկատը, սակայն, ռմբակոծության է ենթարկվում ճանապարհին, դիրքավորվել են, ապա նահանջի հրաման ստացել։ 13 քաջ մարդիկ զոհվել են հենց այդ ժամանակ։ Խմբի տղաներից ոմանք ողջ առողջ վերադարձան, ոմանք վիրավորվեցին։ Մի մասն էլ զոհվեց, բայց Գրիգորին շատ երկար էին փնտրում։ Տեղ չի մնացել, որ ես չդիմեմ։ Ինչ ինֆորմացիա եք հավաքում։ Սպասեք, ոչ մի բան, սպասեք։ Ուրիշ ոչ մի բան մենք չենք լսել ոչ մեկից։ Տեղ չկար, որ թե Կարմիր խաչ, թե Գենշտաբ, թե չգիտեմ, ինչքան տեղ կար, ինչքան ծառայություն կար, աղջիկս ամեն ինչից բան փնտրում էինք ամենքս մի ուղղությունով, որտեղ ծանոթ, որտեղ ինչ-որ մի տեղ, մի տեղ, որ ինչ-որ մի նորություն բան իմանայինք, բայց ոչ մի բան։ Մեզ ոչ մի բան, ոչ մեկ չտեղեկացրեց։ Մենք գնում էինք, ասում էին գնացեք վայենկոմատ գնում էին, ասում էին որտեղ են շորերը տվել, քանակյար, բայց մեկը մեկի հետ կապ չուներ։ Գնում էին քանակյարը ծուղարկում էին Սովետաշեն ծուղարկում էին Գորիս, բայց ոչ մի տեղ, դաժե մեզ հրամանատարի անուն չէին ասում։ Ոչ մի բան, մեկը մեկից անտեղյակ։ Ես իրան ճանապարհել եմ Սովետաշենի частից իրիկուններ գնացինք, հենց պիտի շարժվեին։ Իրանց պիտի պահեն вообще-то 2 օր, 2 շաբթի առավոտյան նոր պիտի տանեին, բայց Կիրակի իրիկունը տարան։ Իրիկունը գնացի մի քանի բան ուզե տարա, հեռախոս բան կար մոտով եկալեցի, հետ եկա։ Տենց իրան գնացին, ես հետ եկա, մեկ էլ վերջի անգամ իր հետ խոսացել եմ հենց 17-ի գիշերը, անցի 17-ի, արդեն որ փոխվել էր 18 գիշերը, էլի 1:30-ից 2-ի կողմերն էր։ Զանգեցի, հարցրեցի ինչ կա, ոնց եք, ասես լավ ենք, ասի չեք ասել, դեռ ասես չէ, գնում ենք դեպի Գորիս։ Ու տեից վերջի խոսակցությունս էդ է, էլ չեմ խոսացել։
Գրիգորի հայրը անհետ կորած զինծառայողների հարազատների հետ մի քանի ամիս շարունակ ինքնուրույն են որոնողական աշխատանքներն իրականացրել։ Գրիգորի դին գտել են Տիլի գյուղում։ Հունվարի 21-ին դեն թե փորձաքննության միջոցով է ճանաչվել հերոսի ինքնությունը, սակայն միայն 2 օր հետո են կարողացել իրենց մեջ ուժ գտնել ու լուրը կանանց հայտնել։ Գրիգորի համար հայրենիքի եւ ընտանիքի պաշտպանությունը կյանքի սկզբունքային կարգախոսներից էր։ Ընտանիքի անդամներն էլ ցանկանում են ամեն գնով իրագործել նրա երազանքները, ամեն ինչ անել, որ սիրելի քույրը կարմիր դիպլոմով ավարտի համալսարանը ու նրան ոչինչ չպետք է խանգարի։ Ամուսնուս դեն կարող են 2 անգամ փորձաքննություն արել, չեն ոնց որ 99.9 չեն համոզվել։ Քրոջս տղան ասել էր իր մամային էլ կա, ավելի լավ է մի հատ էլ մամայի արյունով բանանենք։ Երրորդը իմ արյունով մի անգամից այնտեղ համընկել է։ Աղջիկս պիտի քննություններ տալ։ Պապան չէր ասում, մտածում էր այս 2 օրն էլ անցնի, ոնց որ հունվարի 17-ին, 18-ին իրանք արդեն տեղեկացված են լինում, բայց մեզ չէին ասել, մինչև քույրիկը չավարտեց քննությունները, մեզ ասել են ամսի 23-ին։ Վերջին խոսքերը, որ ես քեզ կյանքում մենակ չեմ թողի, նույնիսկ 18-ի գիշերը ես իր ազում տեսա, որ ինքնորից եկավ, ասեց ես քեզ կյանքում մենակ չեմ թողի, չմտածես ինչ է լինի, մենք միշտ իրար հետ ենք լինելու։ Ճիշտ է, ես կորցրել եմ իրան, բայց կորցրել եմ զուտ ֆիզիկապես, չգիտեմ, մինչև կյանքից վերջին շունչը ինքը իմ հետ է լինելու։ Հոգեպես ես ամեն րոպե զգում եմ իր ներկայությունը։ Չգիտեմ, բառերով չես կարա նկարագրես այդ ամեն ինչը։ Քրոջ մասին էր շատ խոսում, միշտ քրոջն էր շատ բանում, քուրս սենց, քուրս նենց, քուրս պետք է ընդունվի, նենց էր ուրախացել, աշխարհով մեկ էր եղել, որ քուրը ընդունվել էր համասարան, շատ էր ուրախացել։ Միշտ ամեն ինչում ուզում էր նենց անել, որ քույրը ոչ մի բանի կարիք չունենար։ Տարիներ առաջ ընտանիքը որոշել էր, որ զավակների հետ Սանկտ Պետերբուրգից պետք է վերադառնան հայրենիք, զավակները միանգամից համակերպվեցին նոր միջավայրին։ Գրիգորը Հայբուսակ համալսարան ընդունվեց, բայց հետո հասկացավ, որ չի ուզում ատամնատեխնիկ դառնալ, ուսումը կիսատ թողեց, որ ծրագրավորմամբ զբաղվի։ Գրիգորը բազմակողմանի զարգացած էր, սիրում էր սպորտով զբաղվել, երազել է անգամ ֆուտբոլիստ դառնալ, բայց իր երազանքներն ու նպատակները ավելի երկրորդական էին։ Առաջնահերթը իր համար մայրիկին ու քրոջը ամեն ինչով ապահովելն էր։ Ասում էր մամա ջան, այնքան պիտի աշխատեմ, որ դու չաշխատես։ Ապրենք այնպես, կգնամ, ուզում էր կուրսերի գնար։ Ասում էր հիմա կա, ես չեմ ուզի սովորեմ, կա կուրսերով ես կարամ լավ հասնեմ իմ նպատակներին։ Ինքը շատ լավ էր տիրապետում կոմպյուտերին, այդ ծրագրավորում հասկանում էր, ամեն ինչից գլուխ էր հանում։ Երբ որ գնաց գործի, ինքը ասենք քչախոս էր շատ։ Բայց քիչ խոսում էր, բայց շատ անում էր ավելի։ Հակում ուներ, բոլորին կապեր, հավաքել իրար։ Ոչ մեկի մեջ վատ բան չէր տեսնում, ոչ մեկի։ Ինքը բոլորի լավ տեսակներ միշտ բանանում, բոլորի։ Ասենք կան, որ տարիներով կարող է չհանդիպենք, չտեսնենք, բայց Գրիգորը բոլորի հետ կապը ուներ։ Տան մեծ սիրտն էր Գրիգորը։ Քույրը ասում է, իր թևերն էր եղբայրը։ Հիմա առանց թևեր դժվար է ապրել։ Լիանային եղբայրը ամեն ինչ սովորեցրել է, բացի առանց իրեն ապրելուց։ Տատիկի սիրելի թոռն էր Գրիգորը։ Ինչքան էլ աշխատեր, տատիկին գումար էր տալիս խոստանում, որ մի օր ավելի շատ է օգնելու։ Ամեն փող ստանալուց վերեմ ինձ փող էր տանում, տատիկ ջան գծախսես։ Մի բալիս էլի դու չի տատիկ ջան, իսի շատ քիչ ա որ տալիս եմ, ինչքան էլ որ տամ քիչ է քեզ։ Համասարան ընդունվեցի այդ առաջին օրը, մի այլ կարգինք ուրախ էր, ինքը կյանքում չէր խմել, բայց այդ օրը աննկարագրելի ուրախություն էր, կարծես ինքն էր ընդունվել համալսարան, ու ասում էր ես ամեն ինչ պետք է անեմ, որ իմ քույրը ավարտի, որ նստում խոսում էինք, ինչ որ պլաններ էինք մշակում, միշտ բոլորին ասում էր 4 տարի իմ հետ ոչ մի պլան չմշակեք, ես իմ քրոջը պետք է անենց անեմ, որ ինքը ավարտի։ Մենք մի ուրիշ ձև ենք եղել իրար հետ։ Ու դժվար է առանց թևերի չես կարող չի ապրես, թռչուն առանց թևերի չի ապրում ու հիմա տենց ապրել ուղղակի անհնար է։ Ձեր կեսդ գիտակցի ինչա պատահել, բայց ես մի կեսդ չի ուզում գիտակցի։ Մայրը հիշում է որդու խոսքերը, երբ ասում էր. հանկարծ չարտասվես, երբ լացում ես, ես հեռվից զգում եմ։ Հիմա ընտանիքը ապրում է Գրիգորի մասին հիշողություններով։ Չնայած տունը դատարկվել է, ամայացել, բայց ապրելու ուժ է տալիս նրա զրնգուն ծիծաղը, որի հնչյունները նրան ճանաչողների ականջներում դեռ լսվում են։ Նրա նպատակները, որոնք այդպես էլ չհասցրեց իրագործել, ու նրա մասին ջերմ հիշողությունները։ Մինչև կյանքից վերջ ինքը իմ հետ է, մեր մոտ ոչ մի բան չի փոխվել։ Մաման միշտ ասում էր, մեծ սիրտը եղբայրս է, փոքր սիրտը ես եմ ու էլի հիմա ոչինչ չի փոխվել։
ինքը կա մեր հետ ապրում է, մեր ամեն մի քայլը, ամեն մի առիթը, ամեն մի խոսակցության մեջ ինքը ներկա է, չի կարա չլինի մեր կյանքում։ Իր հետ է միշտ։ Իր մասին ընդհանրապես մենք անցյալով չենք խոսում, ինքը միշտ ներկա է մեր ամեն ինչին։ Միշտ ինձ ասում էր մամա ջան չլացես, երբ որ լացում ես ես զգում եմ մի լացի։ Նենց արեց, որ լացնել մոռացան, քարի նման հիմա ապրում ենք։ Չնայած ապրել չի։ Ուղղակի օրերը անցնում են ու սպասելով։